Յուտ, որը պաշտպանում է սրտի հիվանդություններից։ Վալակների ու մրսածության սեզոնին կարևոր է սննդակարգ ներառել տոմատի հյութ։ Այս հյութը մեծ քանակով Ա, C վիտամիններ է պարունակում և օգնում է ամրացնել իմունային համակարգը։ Մետրիույի փոխանցումը տոմատի հյութը մանրաթելեր և նյութեր է պարունակում, որոնք օգնում են նվազեցնել արյան մեջ խոլեստերինի մակարդակը, խոչընդոտել աթերոսկլերոզի զարգացմանը։ Բացի այդ, տոմատի հյութը B վիտամին է պարունակում, ինչն օգնում է պայքարել նյութերի դեմ, որոնք կարող են վնասել անոթները։ Լոլիկը հարուստ է նաև կալիումով։ Տոմատի հյութը կարող է օգնել նաև իջեցնել զարկերակային ճնշումը, այն խորհուրդ է տրվում հիպերտոնիայի և գլաուկոմայի դեպքում։ Բջջանյութն ու օրգանական թթուները խթանում են ստամոքսի աշխատանքը, ակտիվացնում նյութափոխանակությունը, կարգավորում աղիների միկրոֆլորան։ Լոլիկը նաև ծծումբ է պարունակում, որը լավացնում է լյարդի և երիկամների աշխատանքը, այն օգնում է մաքրել օրգանիզմը։ Վիտամին C նպաստում է իմունային համակարգի ամրացմանը, կանխարգելում վարակիչ հիվանդությունների զարգացումը, քանի որ տոմատի հյութը հակաօքսիդատ ազդեցություն ունի, պայքարում է ազատ ռադիկալների դեմ, որոնք վնասում են բջիջները։ Միայն թե հաշվի առեք, որ տոմատի հյութը խորհուրդ է տրվում օգտագործել պանկրեատիտի, ստամոքսի, աղիների հիվանդությունների սուր ընթացքի, լեղապարկում, քարերի առկայության դեպքում։